Հոկտեմբեր ամիսը համարվում է կրծքագեղձի քաղցկեղի մասին իրազեկման համաշխարհային ամիս։ Այն նշվում է մոտավորապես աշխարհի 50 երկրներում։ Խորհրդանշորեն անվանվում է Վարդագույն Հոկտեմբեր։ Վրաստանը մի քանի տարի ինչ ներգրավված է կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարի Վարդագույն Հոկտեմբեր քարոզարշավին։ Այս տարի անմասն չմնաց նաև Նինոսմինդայի քաղաքապետարանը, քաղաքապետ Անիվարդ Մոսոյանի գլխավորությամբ։ Մշակույթի տան բակում անցկացվեց ֆլեշմոբ։ Կրծքագեղձի քաղցկեղը դատավճիռ չէ, նշանավանի ներքո։ Labios, mis dientes, bocado crujiente, rico pastel. Fuego en tus pupilas, tu cuerpo destila tequila y miel. Si yo puso la manzana fue para morder. Ay, me quemo a la solita hasta el amanecer. Llegó la fiesta pa' tu boquita. Tus pupilas, tu cuerpo destila tequila y miel.